Տանդիձոր համատիրությունում աշխատանքային եռուզեռ է տարածքն են մաքրում բարեկարգում։ Գորիսի կանանց զարգացման ռեսուրսկենտրոն հիմնադրամի մենքերի դասարդական խմբի նախաձեռնությամբ Լեռնահայաստան հիմնադրամի աջակցությամբ քաղաքի տարբեր հատվածներ մաքրվել են աղբից, տնկվել է մոտ 300 ծառ։ Մեր մասնակցությամբ օժանդակում ենք մեր համայնքին եւ հենց այս նախաձեռնության շնորհիվ գեղեցկացնում ենք մեր համայնքը։ Դա արդեն մենք պիտի պահենք, չթողենք ջարդեն, պիտի սովորենք ջրեն։ Այսինքն է ծառերը պահպանել։ Ես այսօր մեր շենքի բնակիչների հետ միասին տնկեցինք մեր համատիրության ծառը։ Մենք կփորձենք միշտ խնամել մեր ծառերը, կջրենք։ Նախաձեռնությանը միացել են դպրոցականներ, զինվորականներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Կամավորները ակտիվ մասնակցությամբ փորձել են իրենց ներդրումն ունենալ կանաչ տարածքների ընդլայնման գործում։ Կարևորելով նախաձեռնությունն, ընդգծել են, որ սա նաև համայնքին համախմբելու արդյունավետ միջոց է։ Կարող այս համախմբումը, որ բոլորը միասին աշակերտներ, քաղաքացական հասարակություն, հասարակական կազմակերպություններ, գործարար աշխատ, այսօր միացել են կոչին եւ Գորիսում իրականացնում են միասնական ծառատու։ Ես կարևորում եմ այս միասնականության գաղափար, համախմբան գաղափար։ Ինձ համար շատ հաճելի այս ամենի չէ, որովհետեւ ասենք ինձ հիշելու են կամ ես հիշում եմ, այդեն հետագայում արդեն հիշեցում եմ։ Ինձ մեր ծառայությունը թողնելով գալով դեսօքներ, ինձ թվում է այդ չի մոռացի Գորիսի մնացած մարդկանց կողմից։ Նախաձեռնությունը նախշատ բարի ու աստվածահաճո նախաձեռնություն է։ Դա մի գեղեցիկ երևույթ է ծառ տնկել, որը դա հավերժ պապենական կդառնա այդ բնությունը։ Եվ երկրորդը, այստեղ մասնակցում, ինչպես տեսնում եք, պաշտպանության նախարարության զինված ուժերը եւ իր ակտիվ մասնակցությունը ցուցաբերում, այդ իրենց մասնակցությունը բերում է հասարակություն բանակ կապի սերտ համագործակցությանը։ Երիտասարդների մտահղացմանը աջակցել է նաեւ տարբեր ընկերություններ՝ Գորիսի ԳԱՄ-ը, Բացբաժնետիրական ընկերությունը, Կանանց զարգացման ռեսուրսկենտրոն հիմնադրամը։ Ծառ տնկելու խորհուրդը կարծում եմ առաջին հերթին հարատևության նշանակում, որովհետև ծառը նոր կյանքի սկիզբ է հենց ինքը խորհրդանշում ու հարատևությունը։ Ընդհանրապես այս նախաձեռնությունը շատ ողջունելի նախաձեռնություն է ու կարծում եմ սա պիտի շարունակական լինի, որովհետև մենք իսկապես մեր համայնքում կանաչ գոտիներ շատ քիչ ունենք։ Մենք համախմբում ենք մեր քաղաքի բնակիչներին, բոլորին միավորում ենք լուծելու մի համանքային խնդիր։ Ծառատունքի մասնակիցները շրջել են տարբեր փողոցներով, նաև բնակիչների շրջանում ոգևորություն առաջացրել։ Նրանց ևս ներգրավել են ծառատնկման աշխատանքներում։ Ծառը տնկելուց երագույն ուրախություն է ստանում եւ ջահելներ է։ Մեկը մյուսի սիրուն, մեկը մյուսի պատկեր։ Ինչքան լավ է, ինչքան հոգեպես ուրախանում ես, որ այսպիսի նախաձեռնություն ապրեք։ Մենք երիտասարդական խմբի նախաձեռնությունը ծառատունկով չի սահմանափակվել։ Գորիսում երիտասարդական խումբը տեղադրել է երկու կանգար։ Խորթային տարիներից հետո սրանք առաջին կանգարներն են, որ տեղադրվում են քաղաքում։ Կանգարները պատրաստվել են Counterpart International միջազգային կազմակերպության ֆինանսական օժանդակությամբ եւ Գորիսի ԳԱՄ-ը Բացբաժնետիրական ընկերության համաներդրմամբ։ Կանգարների մոտ տեղադրվել են նաեւ աղբամաններ։